Լոռու մարզի Ուռուտ համայնքում խնդիրները քիչ են։ Գլխավոր անհանգստացնող հարցը համայնքային կենտրոնի բացակայությունն է։ Համայնքում չկա մշակույթի տուն, նախադպրոցական ուսումնական հաստատություն եւս։ Անհրաժեշտություն կա, սակայն ֆինանսական միջոցները բավարար չեն։ 1070 բնակիչ եւ 265 տնտեսություն ունեցող համայնքում մյուս խնդիրները լուծված են, նշեց համայնքի ղեկավարը։ Մենակ համայնքային կենտրոնի խնդիր ունենք, այլուր ոչ մի խնդիր չունենք։ Գազով, ջրով, լույսով Ուռուտում չկա ռոկման ցանց, անհրաժեշտություն եւս չկա։ Պատճառը վարելահողերի սակավությունն է։ Գյուղում փողոցների լուսավորվածության հարցը լուծված է։ Անի Հարությունյան, Մոլորակ։